Շնորհակալություն մեծ արգազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացնում վարչարության հիմքների վարչական վարորդի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին և դրանքից Հայաստանի վարչական դատավարության օրենսգրքում, ինչպես նաև դատական ակտերի հարկադիր կատարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և սնանկության մասին օրենքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին Հայաստանի օրենքի օրենքների նախագծերը։ Նշեմ, որ ներկայացված նախագծերը վերաբերում են հանրային դրամական պահանջներին։ Ներկայացված նախագիծը լրամշակված որոշակի առանձնահատկություններով կապված նաև 3 պետա իրավական հանձնաժողովում քննարկումների արդյունքներով ներկայացվել է առավոտ շուտ լրամշակված որոշակի ուղղություններով, մասնապես հայտնած մտահոգությունները թերևս փարատելու և շտկելու ուղղությամբ կատարվել են աշխատանքներ։ Նշեմ, որ օրենքի հետևության կարգավորումները վերաբերվում են հանրային դրամական պահանջների բռնագանձման դեպքերին և հիմքերին։ Օրենքով նախատեսում է անցումային դրույթներ և անցումային կարգավորումներ, ըստ որի մինչև 2012 թվականը նախատեսում է կայացված ճանապարհային իրավախախտումների հետ կապված վարչական իրավախախտումների կայացված ակտերը մինչև 2012 թվականի ակտերով առաջադրված պատասխանատվությունից ազատել բոլոր այդ անձանց։ Երկրորդ կետով անցումային դրույթների նախատեսում է, որ եթե 6 ամսվա ընթացքում քաղաքացիները վճարում են կատարում օրենքի ուժի մեջ մտնելուց մինչև օրենքի ուժի մեջ մտնելը կայացած վարչական ակտերով հիմնական գումարները, ապա ազատվում են դրա հետևանքով նախատեսված ուժերի ստուգանքներից։ նախագծում լրացված է նաև դատական ակտերի հարկադիր կատարման ծախսերից։ Թերևս ընդհանուր գծերով ես այսքանը ներկայացնեմ, փորձեմ հարցերին պատասխանելու միջոցով լրացնել։ Շնորհակալություն։